Հիմա կճշտենք, թե Երևանի բնակիչների համար բնակարանի ընտրության հարցում ինչն է բազային եւ ինչ է լյուքս։ Բնակարանում տեռասա կամ բալկոն ունենալը՝ բազա թե լյուքս։ Լյուքս կարծում եմ։ Ես է բազա։ Լյուքս։ Լյուքս։ Պանորամային պատուհանների առկայությունը։ Լյուքս։ Базовый минимум. Ննջասենյակում զգեստապահարանի եւ սանհանգույցի առկայությունը։ Լյուքս։ Շենքի տանիքում լաունջ ունենալը։ Լյուքս։ Это максимум. Լյուքս։ Լյուքս։ Շենքում ջրի ռեզերվ ունենալը։ Լյուքս։ Բազա։ Թեկուզ մի քիչ։ Это максимум. Մուտքերի վերահսկողություն եւ տեսահսկման համակարգի առկայություն։ Բազա։ Լյուքս։ Փակ բակային տարածք ունենալը։ Լյուքս։ Ռուս լյուքս։ Միջին հարկում սուպերմարկետի առկայությունը։ Լյուքս։ Բազա։ Ավտոկայանատեղու առկայությունը։ Այս պայմաններում բազա։ Բազա։ Հյուրերի համար պարկինգ ունենալը։ Լյուքս։ Լյուքս։ Պլակների համար գեներատոր ունենալը։ Շատ լավ կլինի, լյուքս։ Լավ ձայնաջերմամեկուսացումը։ Լյուքս, բայց ցանկալի որ լինի բազա։ Այս ամենը եւ ավելին դուք կգտնեք բիզնես դասի բնակելի համալիր Մոնտերոսոյում։